Կիպրոսի Լիմասոլ քաղաքում տեղի ունեցող ծանրամարտի Եվրոպայի առաջնությունում պայքարն ավարտեցին մինչև 20 և 23 տարեկան 58 կիլոգրամ քաշային ծանրորդուհիները։ 19-ամյա ծանրորդուհի Իզաբելա Յայլյանը Հայաստանին առաջին ոսկե մեդալը պարգևեց։ Բոկում վարժությունում Իզաբելան 85 կիլոգրամ արդյունքով արժանացավ փոքր արծաթե մեդալի, իսկ հրում վարժությունում գլխավերևում պահեց 106 կիլոգրամ կշռող ծանրաձողը։ Նա այս վարժությունում ապահովեց փոքր ոսկին, իսկ 191 կիլոգրամ արդյունքով արժանացավ Եվրոպայի չեմպիոնի կոչմանը։ Երրորդ մոտեցումն իրականացնելու հարկն արդեն չեղավ, քանի որ երկամարտում իրենից 4 կիլոգրամով հետ էր թողել Իսպանիան ներկայացնող Ալբա Սանչեսին։